հակամարտական անգամ այդպես փաստաբանական դպրոցում ընդունելությունը ցուցանիշները բավարար են, գոհացնում են մեզ եւ ունենք նույնպես բավականին մեծ մրցույթ, ոնց որ նախորդ ընդունելության հոսքի ժամանակ քննությունը ինձ ընդանում է բնականոն ընթացքով, նորամուծություններ այս տարի մենք չունենք։ Ընդհանուր դիմորդների թիվը ուրեմն 124-ն է, արդեն բաշխվածությամբ ըստ մասնագիտացումների 30 դիմորդ քրեիրավական ուղղվածությամբ, 80 դիմորդ ուրեմն քաղաքիրավական ուղղվածությամբ, ունենք նաև հեռավար դիմորդներ, հեռավար ուսուցումը նաև գիտեք դրոցում իրականացում, այսինքն դա մենք հատուկ նախապատրաստել ենք մեր մարզաբնակ իրավաբանների համար։ Նաև այս ուրեմն կիսամյակում մեզ մոտ հատուկ դիմորդներն են, հատուկ դիմորդները այն անձինք են, ովքեր ունեն 10 տարվա դատախազի, դատավորի և փաստաբանի ուրեմն մասնագիտական ստաժ և կամ ունեն նաև ուրեմն գիտական իրավագիտության բնագավառում գիտական աստիճան, ուրեմն 18 դիմորդ ունենք այդ ուղղությամբ, իրենք մեզ մոտ քննությամբ չեն ընդունվում, որովհետև 10 տարվա մասնագիտական ստաժ ունեցողը նա կարող է ընդունվել դպրոց, բայց ստուգելը բնականաբար ուսուցման ընթացքում իրականացվում է եւ բացի այդ դպրոցը ավարտելիս նրանք հանձնում են բոլորի նման հավասար պայմաններում որակավորման քննություն, որը իր բարդությամբ նույնպես բավականի բարդ քննություն է։ Պարզապես ընդունելությանն է ուրեմն իրենց արտոնություն տրամադրվում, հաշվի առնելով այն հանգամանքը, որ մարդ ունի ենթադրենք 10 տարվա դատավորի մասնագիտական ստաժ կամ իրավագիտության բնագավառում ունի գիտական աստիճան։ Նախորդ տարի մենք ևս ունեցել ենք նման դիմորդներ, նույն որպես օրինակ կարող եմ ասել նույն հատուկ դիմորդներից երկուսը կտրվեցին որակավորման քննությանը, այսինքն դա մեզ մոտ չափանիշ չի, ընդհանուր ուսուցման պայմանները եւ դպրոցի ավարտման պայմանները անկախ իրենց մասնագիտական կարգավիճակի եւ ստաժից բոլորի համար նույն։ Դատավորը չէր կտրվել, բայց հատուկ դիմորդներից մեկը ես պարզապես չեմ ուզում բարձրաձայնել, եղել են դեպքեր, որ հատուկ դիմորդներից երկուսը կտրվել են։ Փաստաբանական դպրոցը կիսամյակը մեկ տալիս է մոտավորապես 65-70-ին մոտ շրջանավարտ։ Որպես կանոն պրոցեսի դժգոհներ չեն լինում, հարցաշարում ներառված ուրեմն հարցերից են, լինում են դեպքեր, երբ որ հարցերն են վիճարկվում, վիճարկում են խորհրդին, խորհրդը համապատասխան որոշումը կայացնում է, լինում են շատ դեպքեր, որ այդ բողոքները բավարարվում են նաև, 1-2 հարց գտնում են, որ ենթադրենք ճիշտ չի կամ իրենք այլ պատկերացում ունեն, այլ պատասխան կա, նույն հարցի շուրջ կա 2 ճիշտ պատասխան եւ իրենք ընտրել են ճիշտ պատասխաններից որևէսը մեկը։ Լինում են նաեւ այդպիսի դեպքեր, բայց այդ դեպքերը ընդհանուր զարգացման մեջ բավականին սակավթիվ են կազմում եւ որպես կանոն ամեն ինչ ավելի բնականոն ընթացքով է անցնում եւ մենք խնդիր չենք ունենում։ Այսինքն քնության ընթացքի եւ թափացիկության վերաբերյալ որևէ խնդիր մոտակա 3-4-5 տարիների ընթացքում մենք չենք ունեցել։ Որպես կանոն մեզ մոտ ինքը ընդունելությունը բավականի բարդ ընթացակարգ է եւ սովորելու մեզ մոտ ուսուցման գործընթացն էլ փոխվեց դպրոցում վերջի տարիների ընթացքում։ Եթե նախորդ տարիների մենք չէինք գնահատում էինք, հա, բայց դա իրավական հետևանք չէր առաջացնում եւ իրենք ավարտել հանձնում են մեկ միած ծանր քնություն, այսինքն մեկ քնություն չէ, 3 քնություն է, դա տարբեր դասընթացներից, դա մասնագիտական էթիկայից է քնությունը, քաղաքացիական ուղղվածությունների համար ուրեմն հայցադիմում էր կազմվում և վերականիշ բողոք, այսինքն 3 քնություններ անձնում, նույնը քրեական ուղղվածությամբ, այսինքն միջանկյալ դատական ակտին են բողոք և վերականիշ բողոք և նույնպես մասնագիտական էթիկայից գրավոր քնությունները։ Եթե նախորդ տարիներին մենք սահմանափակում ենք զուտ այդ քնությամբ, հա, այս տարիներին մենք 2 տարի արդեն գնահատում ենք նաև ուսուցման ընթացքը եւ առաջադիմության արդյունքներով անձը կարող է ուրեմն չավարտել փաստաբանական դպրոցը։ Բացի այդ դպրոցի ուսուցումը նաև բաղկացած է ոչ միայն տեսական ուսուցումից, այսինքն որը որ նա գնահատվում է այստեղ, նաև գործնական ուսուցումը, որտեղ մեր ունկնդիրները իրենց մասնագիտական պրակտիկան կարելի ասել, անցնում են մասնագիտական կառույցներում, փաստաբանական գրասենյակներում։ Ուսման վարձը փաստաբանական դպրոցում 500 000 դրամ է։